Ողջույն բոլորին, այսօր ես պատրաստելու եմ դիետիկ թխվածք, բրաունի, բայց դիետիկ, առանց ալյուրի, առանց շաքարավազի։ Դրա համար ինձ հարկավոր կլինի 2 բանան, 2 ձու, մածուն, սոդա, մի ճաշի գթալ մեղր, կակաոյի փոշի, 1.5 շոկոլադի սալիկ, ալյուրը կփոխարինենք վարսակի ալյուրով, այստեղ ես վարսակ ունեմ, հարիչով կմանրացնենք, կսարքենք ալյուր և ուրեմն վարսակի ալյուրով կփոխարինենք։ Հիմա սկզբի համար մենք այսպես վարսակը լցնենք հարիչի մեջ, այսպես, և վարսակից ստանանք վարսակի ալյուր։ Կմիանամ ուրեմն ալյուրը արդեն ստանալուց հետո։ Հիմա մենք վարսակը արդեն մանրացրեցի, այսպես ստացվեց ալյուր վարսակի։ Հիմա սա դնում ենք մի կողմ, վերցնում ենք 2 բանան, ենք, որպեսզի բանանները լինեն հասած անպայման, բանանով բրաունի ժամանակ շատ կարևոր է, որ բանանները հասած լինեն։ Ուրեմն մի փոքր մանրացնեմ, հետո ձեռքի հարիչով, ուրեմն պիտի դարձնենք համասեր զանգված, այստեղ ուրեմն կավելացնեմ 1 ճաշի գթալ մեղր, ինձ մոտ մեղրը մի քիչ արդեն սառած է, այսպես։ Հիմա ուրեմն մանրացնենք բանանը և կմիանա։ Ահա բանանն էլ արդեն մեղրի հետ լավ հարեցինք, նայեք, ինչ լավ համասեր ուրեմն մասսա է ստացվել։ Հիմա շարունակում ենք 2 ձում, անպայման ձվերը լվացեք, ես միշտ ձվերը լվանում եմ։ Կոտրում ենք 2 ձու, հիմա կհարենք, սա շատ լավ թխվածք է իմ պես քաղցրասերների համար, որոնք չեն կարողանում անտարբեր լինել քաղցրի նկատմամբ, սակայն ուրեմն ցանկանում են նաև առողջ սնվել և չգիրանալ, այսպես ասեմ։ Հիմա ձուն հարեցինք, ավելացնում ենք մածունը։ Մածունը ինձ մոտ 1.5% է, այսինքն կեսը չի, 450 գրամ է այստեղ մածունը, այստեղ ես ավելացնում եմ թխվածքի մեջ 300 գրամը։ Կարող եք անել հունական յոգուրտով, բայց քանի որ այս մածունն էլ ինձ մոտ ուրեմն էլի դիետիկ մածուն է, ես սրանով կանեմ։ Հիմա այս զանգվածի վրա կավելացնեմ 1 թեյ գթալ սոդա և կրկին կհարեմ։ Ավելացնում ենք կակաոյի փոշի 2 ճաշի գթալ։ Ինչպես արդեն նկատեցիք, այստեղ շաքարավազ չեմ ավելացրել և չեմ ավելացնելու, ուրեմն հիմա մի քիչ հիմա կավելացնեմ մի քիչ շաքարային վանիլ, այստեղ 20 գրամ է, մոտավորապես 10 գրամը կավելացնեմ, կեսը տուփի, այսպես, նորից հարում ենք,
Եվ ինչպես բոլոր բրաունիների մեջ պիտի ավելացնենք շոկոլադե սալիկ։ Ինչ ընտիր խմոր է ստացվում։ Սա մեր 1.5 շոկոլադե սալիկն է, հիմա միկրոալիքային վառարանի մեջ կհալեցնեմ կարճ իմպուլսներով, բայց մինչ այդ մի փոքր ձիթայուղ կավելացնեմ նոր։ Ուրեմն մինչ մեր շոկոլադը հալվում է, մենք հիմա կկտրատենք մի քիչ ընկույզ, որովհետև առանց ընկույզի բրաունին ես չեմ հասկանում։ Կտրատում ենք ոչ շատ մանր, ոչ շատ մեծ։ Ահա արդեն ընկույզն էլ կտրատեցի, հիմա ընկույզը լցնեմ։ Խառնում ենք։ Քանի որ մեր շոկոլադե սալիկներն էին ընկույզով, դրա համար ընկույզը շատ չարեցի, բայց այսքան էլ բավական է։ Ահա շոկոլադն էլ արդեն հալվեց, այսպես խառնում ենք, որպեսզի ամբողջը հալվի և ավելացնում ենք մեր ուրեմն թխվածքի խմորի վրա։ Եվ հիմա կավելացնենք մեր վարսակի ալյուրը, աչքաչափով եմ ավելացնում, որպեսզի դառնա բիսկվիտային խմոր։ Այնպես անուշ է բուրում, դուք ուղղակի չեք պատկերացնում։ Եթե սիրում եք, կարող եք դարչին ևս ավելացնել, բայց ես նախընտրում եմ չավելացնել։ Կակաոն և վանիլը ինձ համար արդեն բավական են համային հրավառություն ստանալու համար։ Ну, այսպես։ Ամբողջը հիմա ես կավելացնեմ։ Ստացվում է մոտավորապես 1 բաժակի չափով, այսինքն 200 գրամ, 180-ից 200 գրամ, այսպես ասեմ։ Եվ ես քանի որ առաջի անգամ եմ վարսակի ալյուրով պատրաստում, ինքս էլ չգիտեմ, թե ինչ թանձրությամբ պիտի լինի, դրա համար հիմա փորձարկում ենք, այսպես ասեմ։ Վերջ, հիմա կլցնենք նախապես պատրաստված ուրեմն ջեռոցի տապակի մեջ և կթխենք նախապես տաքացրած ջեռոցի մեջ։ Այսպես տարածում ենք։ Հիմա գտնում է ջեռոցի մեջ թխվելու։ Կհանդիպենք թխվելուց հետո։ Ահա մեր դիետիկ և շատ բուրում նավետ ու հրաշալի բրաունին պատրաստ է, ով երբևիցե պատրաստել է բրաունի, որ
Ուրեմն արտաքին շերտը ի շնորհիվ շոկոլադե սալիկի միշտ այսպես անհարթ է լինում եւ գումարած մենք օգտագործել ենք վարսակի ալյուր։ Հիմա մի քիչ սառի հանենք տապակից, կտրատենք եւ փորձենք։ Քանի որ թորնուհիս չի համբերում, ստիպված եմ տաք վիճակում կտրել, չնայած բրաունին կարող եք նաև տաք վիճակում մատուցել եւ ասեմ ձեզ պաղպաղակով։ Ուրեմն ուզում եմ ձեզ ցույց տամ բրաունին երբեք ուրեմն այսպես շատ բարձր չի լինում եւ իր մեջ միշտ մի փոքր թաց է լինում։ Հենց դա է բրաունի էֆեկտը։ Հիմա եկավ երկար սպասված պահը, փորձում ենք։ Իդեալական համոնի, շատ ընտիր, բանանի համը շատ հավես ընդգծվում է։ Բոլոր համերը խառնվել են, համային հրավառությունա եւ ընդհանրապես ոնց որ չզգացվի, որ վարսակի ալյուր է այստեղ օգտագործված։ Դուք էլ փորձեք, եթե ձեզ դուր կգա, գրեք ինձ, եթե հարցեր կլինեն եւս գրեք, ես սիրով ձեզ կպատասխանեմ։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, հավանել այն եւ տարածել, որպեսզի ես ձեր համար ել ավելի լավ բաներ պատրաստեմ։ Կհանդիպենք, ցտեսություն։